Հորատանցկային հետազոտություններ են կատարել մեր ֆլանգերով եւ խորհրդում։ Այսօր մենք շատ ավելի ամփոփ ինֆորմացիա ունենք մեր այս աչափնյա մասի մեր հանքավայրի, քանց ունենք, չգիտեմ, 3-4 կամ 5 տարի առաջ։ Եվ գալող տարի մտնելու ենք աշարների հաստատման, վերահաստատման։ Մենք հստակ պատվիրակում ստերի աշարները ինչ են եւ ուրախ ենք փաստելու, որ տեխնիկապես մենք շատ